Արդյոք պատրաստես վստահել Աստծուն։ Դու կարող ես Աստծուն վստահել ներելով, երբ քո ոտքը տրոլում են։ Կարող ես վստահել չամաչելով, երբ վկայում ես նրա խոսքը, անգամ հավատալով, որ կգնաս երկինք, երբ մահանաս։ Բայց գլխավոր հարցն այս է. Պատրաստ ես վստահել Աստծուն քո ժամանակի մեջ։ Ինչ կլինի, եթե նա չհայտնվի ճիշտ այն ժամանակին և ճիշտ այն ձևով, ինչպես դու ես սպասում։ Եթե դու չամուսնանաս հենց այն ժամանակ, երբ ամուսնանում են քո ընկերները, եթե Աստված չվճարի պարտքերդ քեզ հարմար ժամանակին, եթե ոչինչ չստացվի քեզ մոտ առաջին, երկրորդ, նույնիսկ երրորդ փորձից, եթե Աստված միայն պատասխանի քեզ «սպասիր»։ Մենք գիտենք, որ Աստված կատարում է իր խոստումը, բայց արդյոք մենք պատրաստ ենք վստահել նրան մեր ժամանակի մեջ։